Բարի ողջույն հարգելի հասարակություն։ Աշխարհում կորոնավիրուսի ֆոնին գրեթե ամեն ինչ անցել է հեռավար։ Բացառություն չէ նաև նոր ռադիոյի աշխատանքը։ Այսօր մեր ծրագրի շրջանակներում հյուրընկալել են Գոհար Աղջոյանի Zoom ծրագրով։ Բարի օր, Գոհար։ Բարև ձեզ, շատ շնորհակալ եմ հրավերքի համար։ Ես Գոհար Աղջոյանն եմ, Նինոց Մինդայից, սովորում եմ Թբիլիսիում, Իվանե Ջավախշվիլի անվան Թբիլիսի Պետական Համալսարանում, հոգեբանության բաժնի 3-րդ կուրսի ուսանողուհի եմ։ Գոհար, քանի որ հեռավար է նաև ուսուցումը, այսօր խոսենք հեռավար ուսուցման մասին, խոսենք թե ինչ ազդեցություն ունի հեռավար ուսուցումը, զրույցի ընթացքում շոշափենք հեռավար ուսուցման դրական եւ բացասական կողմերը։ Առաջին հարցը, որ կհնչեցնեմ, հենց այսպիսին է. Ունի դրական կողմեր հեռավար ուսուցումը եւ որոնք են այդ դրական կողմերը։ Իհարկե ունի դրական կողմեր, բայց մինչ դրական կողմերին ասնելը, ես ուզում եմ ասել, որ ամեն ինչ վատ բաներին է վերաբերվում իհարկե, որովհետև հեռավար ուսուցումն էլ ցավոք վատ է, բայց անկախ իր բացասական բազում կողմերից, իհարկե ունի դրական կողմեր, ու այդ դրական կողմերը մենք ուղղակի պետք է տեսնենք ու թեկուզիև գնահատենք։ Դրական հենց կոնկրետ դրական կողմերին ինչ վերաբերվում է, ես կարող եմ տասակարգել երկու մասերի, այսինքն եթե գլոբալ ձևով վերցնենք, այսինքն եթե բոլոր ուսանողների հաշվով վերցնենք ինչով է դրական, ես կարող եմ մի քանիսը թվարկել, օրինակ նյութականի բահով ավելի քիչ ծախսեր են տեսնում ուսանողների ծնողները եւ թե կուսենց իրենք ուսանողները, որովհետեւ մեծ մասը աշխատում է, իսկ բացի դրանից պարտադիր չի, որ ամենաառավոտ շատ շուտ արթնանանք ու մի երկու ժամ վաճառաբար ասենք, որպեսզի հասնենք մինչեւ մեր համալսարանը, ու նաեւ եթե մենք սովորում ենք հեռավար, մենք կարող ենք ավելի շատ ժամանակ տրամադրել մեր մնացած առօրյա գործունեությանը ու թեկուզ աշխատել, որովհետև ավելի քիչ ժամանակ է ծախսվում, այդ ժամանակը, որը ծախսվում էր առաջ ճանապարհին, հիմա ուղղակի տանը նստած ենք անում ամեն ինչ։ Իսկ եթե անհատականորեն վերցնենք դրական կողմերը եւ վերլուծենք անհատականորեն, օրինակ ինձ համար հեռավար ուսուցումը ուներ մի շարք դրական կողմեր, բացասականի հետ մեկտեղ իհարկե, նախ եւ առաջ ես հեռավար ուսուցման մեջ գնահատեցի այն, որ մինչ այս մենք կարող էինք մոտավորապես 30-50 թերթանոց նյութը, այսինքն տնային առաջադրանքը, ամբողջությամբ չվերլուծել, ամբողջությամբ չսովորել, նրանից ընդամենը մի քանի հատված սովորելով կարող էինք սեմինարների ժամանակ պատասխանել ու ստանալ միավոր, բավականին բարձր միավորներ, իսկ հիմա մինչև հեռավար ուսուցման շրջանակներում մենք ունեինք շատ բարդ առաջադրանքներ, որոնք մեզնից պահանջում էին ոչ թե մի հատվածի կամ մի քանի հատվածի սովորել, վերլուծել, վերամշակել, այլ մենք պարտավոր էինք, եթե ուզում էինք բարձր միավորներ, պարտավոր էինք ամբողջությամբ վերամշակել, որպեսզի կարողանայինք առաջադրանքները նորմալ կատարել, ու չնայած դա հիմնականում կախված է եւ առարկայից, եւ դասախոսից, եւ հենց ինքը ուսանողից։ Երևի այսքան է դրական կողմերը։ Իսկ Գոհար, ինչ ազդեցություն ունի կորոնավիրուսը, կարող ենք համարել, որ կորոնավիրուսը կրթական համակարգի վրա ազդել, այսինքն տուժել է կրթական ոլորտը։ Իհարկե կարող ենք, ցավոք սրտի, բայց մինչ դրան անցնելը ես ուզում եմ ասել, որ մեր մոտ ասելով ես նկատի ունեմ Վրաստանը ամբողջությամբ, կրթական ոլորտի մակարդակը այդքան էլ բարձր չէ, ու այդքան էլ չենք փայլում ցավոք սրտի մեր գիտելիքներով, նորից գլոբալ ծևով եմ ասում, բայց
Ես հերավար ուսուցումից հետո ավելի երևի որոշ ուսանողներ, որոշ աշակերտներ ու թեկուզ դասախոսներ երևի ավելի ալարկոտ դարձան ու ավելի քիչ սկսեցին աշխատել, ավելի քիչ սկսեցին իրենց ուժերը ծախսել հենց ուսման համար ու հիմնականում Ես հերավար ուսուցումը ազդեց օրինակ առաջի կուրսեցիների, առաջի դասարանցիների, երկրորդ դասարանցիների վրա։ Դպրոցի վրա էլ, համալսարանների վրա էլ, ամբողջ կրթական ոլորտի վրա էլ ազդեց, ուղղակի իրանց անհատական այսպես ասեցի, առանձնացրեցի, որովհետև երբ դու նոր ես պատրաստվում ոտ կոխել համալսարան ու միանգամից հերավար ուսուցումն է քեզ դիմավորում, շատ դժվար է ադապտացիանացնել, շատ դժվար է ուժեր հավաքել ու լավ սովորել։ Գոհար, այսպիսի մեկ հարց եւս. ի՞նչ խնդիրների են բախվում ուսանողները հերավար ուսուցման ընթացքում։ Հերավար ուսուցման ընթացքում կային բազում խնդիրներ, խնդիրներից առաջինը տեխնիկականն է, որովհետև շատ էր լինում, որ սեմինարների, քննությունների ժամանակ չենք ունենում էլեկտրոէներգիա, չկար ինտերնետ, շատ է եղել այդպիսի դեպքեր, ու այստեղ դրական կողմ կար, որ համալսարանները, օրինակ անձամբ իմ ֆակուլտետը, այսպիսի մի COVID ասած օրենք ընդունեց, որ եթե այս տեխնիկական պատճառներով ուսանողը զրկվում է քննությունը գրելուց կամ չի կարողանում անընդհատ մտնի տասը պատասխանի ու բացականներ ունի, ինքը կարող է դիմում գրել ու հետո նորից տալ քննությունը կամ սեմինարների դեպքում կարող է ուսանողը ուղղակի տնային առաջատարանքների գրավոր առաջատարանքների ձևով ստանալ իր միավորները։ Բայց այս տեխնիկական խնդիրները անխուսափելի են, բայց տեխնիկական խնդիրներից բացի նաև ցավոք շատ ուսանողներ դեմ դիմացի կանգնեցին առողջական խնդիրների հետ էլ։ Օրինակ, մենք ուզած, չուզած, COVID ասած, պետք է ամբողջ օրը համակարգիչների դիմաց լինեինք կամ հեռախոսները ծերքերից, ինչը մեր տեսողության վրա էլ է վատազդում, թեկուզ այսպես ամբողջ օրը նստելով էլի մենք մեր առողջությանն ենք վնասում ու էլի այդպիսի բացասական շատ կողմեր ունեցավ։ Իսկ քննությունների, սեմինարների առումով գոհար, ինչ կարող ես ավելացնել, ավելի բարդ է, երբ կրթական ոլորտը հերավար ձևաչափով է անցկացվում, հանձնել քննություն կամ սեմինար, թե ընդհակառակը, երբ լսարաններում է անցկացվում դասապրոցեսը, քննության հանձնման ընթացքը ավելի հեշտ է ու մատչելի։ Այս հարցին պատասխանելուց առաջ ես պետք է ասեմ, որ գոյություն ունեն, այսինքն ոչ թե գոյություն ունեն, հերավար ուսուցումը այնպես արեց, որ գոյություն ունենան երկու կարգի ուսանողներ, այսինքն դասակարգերի ուսանողներ։ Առաջինը, ովքեր online ուսուցումի չեն օգտվում ու չեն սկսում ուղղակի արդագրելով միավորներ հավաքել ու արդագրելով քննությունները հանձնել, երկրորդը հակառակը օգտվում էին ու իրենց համար իհարկե հերավոր ուսուցումով քննություն տալը ուղղակի COVID ասած խաղուպար դարձավ, որովհետև քննությունների ժամանակ հնարավորություն կար արդագրելու, բայց այն ուսանողները, որոնք այդպես չէին անում, երևի իրենց համար հերավար ուսուցման շրջանակներում տված քննությունները ավելի բարդ էին, որովհետև առաջ լսարաններում, օրինակ մենք, եթե 40 հարցի համար ունենք 3 ժամ ժամանակ, որ հարցերին պատասխանենք, հերավար ուսուցման շրջանակներում մենք 40 հարցի համար ունենք ընդամենը 50 րոպե։ Դա արվեց նրա համար, որ ուսանողները չարտագրեն, բայց այն ուսանողները, որոնք արտագրելու մտադրություն այսպես թե այնպես չունեին, իրենք շատ դժվար խնդիրների առաջ կանգնեցին, որովհետև
հարցերը կարդալու ժամանակ նույնիսկ բավականաչափ չունեն։ Այս դեպքում քննությունը հերավար ավելի դժվար է։ Իհարկե, երբ ուսանողը իրոք սովորում է, իսկ երբ ուղղակի արդագրելով է ուզում միավորել հավաքել, իհարկե իր համար ավելի հեշտ է։ Գոհար, կարծում եմ, որ մենք դպրոցահասակ տարիքից վաղուց արդեն դուրս ենք եկել, երբ ուսանողը պիտի կրի ավելի շատ պատրաստ պետք է լինի մեծ կյանքի, ավելի շատ պատասխանատվություն պետք է ունենա եւ մտածի, որ կրթությունը իր ամբողջ կյանքի ուղեկիցն է եւ ինչպես ասում են ոսկե բիլազուկը, ուստի այդ բիլազուկը կարծում եմ, որ թերին կապելը ավելի ամուր կլինի եւ ամբողջ կյանքի ընթացքում պետք կգա ցանկացած քայլափոխի։ Ուստի կարծում եմ, որ չափահաս գիտակից մարդը արտագրելով չէ, որ պետք է ուսանող լինի եւ միայն ինչպես ասած ներկա ստանալու համար չէ, որ պետք է այդ քննությունները հանձնի։ Դա արվում է առաջին հերթին ձերիս համար։ Կարծում եմ, որ այսքանով սահմանափակենք այսօրվա զրույցը։ Աշխարհում չկա չարիք առանց բարիք եւ հակառակը չկա բարիք առանց չարիք։ Այս վիրուսը նույնպես իր բարիքները եւ չարիքները կթողնի։ Հուսամ, որ հաղթահարելի է ամեն դժվարություն, այս մեկը եւս կհաղթահարենք, բոլորիս կողմից կհաղթահարվի եւ մեր հիշողություններում կունենան գուցե եւ դրական հիշողություններ։ Շնորհակալություն հաճելի հարցազրույցի համար, հաջողություն, իսկ ուսնամեջ բոլոր ուսանողներին առաջադիմություն եմ մաղթում։ Շնորհակալություն, ես էլ ձեզ եմ հաջողություններ ցանկանում։